Չնայած մեր կողմից հնչեցված բազմաթիվ հորդորներին շարունակում են արձանագրվել դեպքեր, երբ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչները ուղիղ եթերի ռեժիմով սկսում են լուսաբանել իրադարձություններն ինչպես առաջնագծում, մարտական գործողությունների մերձակա հատվածներում, այնպես էլ Արցախի Հանրապետության բնակավայրերից և մասնավորապես մայրաքաղաք Ստեփանակերտից։ Վճռականորեն կոչ են կանում դադարեցնել նման գործողությունները։ Դրանք իրական վտանգ են հասցնում հայկական ստորաբաժանումների գործողություններին, ուղղորդելով հակառակորդի կրակը և օգնում թիրախավորել խաղաղ բնակավայրերը։